Այն մեդիան ներկայացնում է։ Նորից վեր եմ առնում գրիչս, թաթախում եմ հիվանդ, արյունոտված սրտիս մեջ և գրում եմ քեզ, Շուշիկ։ Մի քանի տող, գրում եմ ես, Ավետիք Իսահակյանս, ինչու եմ գրում, ինչ է ստիպում ինձ գրել, սիրել, ես քեզ չեմ սիրում, ատել, ես քեզ չեմ ատում։ Բայց դու իմ հոգում կաս, որպես մի ծանր երազ, որպես մի դժբախտություն, մի կոշմար։ Ես ուզում եմ քեզ հոշոտել, ես ուզում եմ քեզ հազար-հազար անգամ սպանել, նորից սպանել, կենթանացնել, նորից սպանել, հավիտյան ապրել և քեզ հավիտյան սպանել, բայց այդ չեմ կարողանել, անզոր եմ ես, ամբողջ էությունս բարի է, և որ ամենաողբալին է, ես դեռ քո ճիրաններում եմ, ինչ անեմ, ինչպես ազատվեմ։ Երբեմն քեզ ատում եմ ծովաչափ, ծովաչափ, և երբեմն սիրում եմ և պատրաստ ոտքերդ համբուրելու, բայց որ հիշում եմ անցյալը, ես մրիկ եմ դառնում։ Դու մի որոնիր այս տողերի մեջ որոշ միտք, որոշ իմաստ, ես գրում եմ համարյա կիսախ էլագար, և մինչև մահս քեզ էլ ոչ մի տող գրելու չեմ և աչքերիդ նայելու չեմ, աստված է վկա։ Վերջին անգամ պիտի լամ քո առաջ և հայհոյեմ քեզ, հայհոյեմ, հայհոյեմ քո բոլոր սրբությունները, որովհետև դու իմ սրբությունները պղծեցիր, որովհետև իմ ամենանվիրական սերը շանպես դուրս վռնդեցիր, որովհետև դու ինձ չարչարեցիր, նահատակեցիր անսահմանորեն։ Բայց լալիս եմ հիմա և սրտիցս արյուն է կաթում։ Գնա, Շուշիկ, աստված քեզ հետ, ապրիր քո երեխաների համար, ինձ մի անիցիր, իմ անունս երբեք մի հիշիր և ոչ մի տեղ, և ոչ մի տեղ, ոչ մի մարդու մոտ, աղաչում եմ քեզ, ինձ թաղիր քեզ համար հավիտյան, ինձ երբեք մի նայիր, ազնիվ խոսք տուր այդպես վարվելու, ես թող բոլորովին չեղած, չծնված մարդ լինեմ քեզ համար։ Հոգիս խորշում է, երբ մտածում եմ, որ երբեմն դու կմտաբերես ինձ, պետք չէ հիշել այն տաճարում մի ուրիշ աստծո անուն, որին այդ տաճարը չի պաշտում, չի հնազանդվում, չպետք է այդ տաճարում ուրիշ ձոնի սեղան ու պատկեր դրվի։ Քո հոգու տաճարից թող ես լինեմ դուրս, ես օտար, չճանաչված եմ այնտեղ, աղաչում եմ քեզ, ես էլ կվարվեմ քեզ հետ այդպես, դու ինձ համար մեռար, մեռար, արտասվելով համբուրում եմ քո գերեզմանը և ճամփա ընկնում նոր աստված գտնելու։